Մեր տարածաշրջանում սա հանգեցնելու է նրան, որ ժողովրդական լեզվով ասած Ադրբեջանը սսկվելու է, որովհետև Ադրբեջանը շատ լավ հասկացավ Ալիևը, որ մազից էր կախված Բաքուն հրթիռակոծելը, մազից ուղղակի։ Ու այդ վտանգը դեռ չեզոքացված չի չեզոքացվել։ Հիմա տեսեք, ես միշտ այս օրինակն եմ բերում։ Մերձավոր Արևելքում կա մի փոքր երկիր, որի անունն է Օման, որտեղ ապրում են պարսկալեզու, որտեղ ապրում են պարսիկներ արաբալեզու որոշ առումով նաև, բայց իրենց կենցաղում իրենք պարսկերեն են օգտագործում։ Նրանք նույն պարսիկներն են, որոնք հետո տենց մնացել են այդ կղզու վրա։ Բայց Իրանը իրենց համարելով իր ազգակիցներ, ամեն դեպքում հարվածում է այդ երկրին, որովհետև այնտեղ կան ամերիկյան բազաներ։ Ինչ եք կարծում, իր այսպես ցեղակիցներին, հա, ազգակիցներին հարվածող Իրանը խորշելու է Ադրբեջանին հարվածել, հատկապես այն վիճակը, որ կա Ադրբեջանում, իրանախոս բնակչության հալածանքը, որ ադրբեջանցիները ստիպում են, որպեսզի նրանք գրվեն ադրբեջանցի։